Շարունակում ենք աշխատել ուղիղերում, իմ հյուրը Լարիսա Ալավերդյանը, բարեցեցիկին Ալավերդյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, մինչ այդ քիչ առաջ մեզ մոտ քաղաքացի էր այցելել, և ինչ փոխանցեց, Չարենցի դպրոցում, Երևանի, գիտեք, Ամիրյան փողոցի ակնող դպրոցում, ուրեմն ուսուցչուհին տարական դասարանում բաժանել է մաթեմատիկա առարկայից տեստեր, թուրքական տեստեր, խնդրեմ, կարող եք մոտիկի ցույց տալ, կարծեմ որևէ մեկը չի կասկածում, որ սա ճշմարտությանը համապատասխանում է, ավելին, երբ որ արդեն ահազանգ են բարձրացրել, որ ինչ է տեղի ունենում, այսպես բոլոր աշակերտներին, թուրքական տեքստեր, մեղայականով ուսուցչուհին, որ խնդրում եմ սա մասին մի ասեք ոչ մեկի բան, թյուրիմացություն է, բոլորին բաժանել է, և հետո ասում է, ծնողն է ջան, ինչ թյուրիմացություն է, ես մաթեմատիկայի այդ տարածքից աշխատանքները ուղարկել եմ ձուտ նրա համար, որ տրամաբանությունը զարգանա երեխաների մոտ, ինքնուրույն մտածելակերպը, գիտեք, այնտեղ 10-ի սահմանում գումարուհանը և 10-ի անցումով, որ բանավոր վարժվեն, բայց ես չեմ նկատել, դա ինչ լեզվով է գրված, որտեղ ես թվերին եմ ուշադրություն դարձրել, ես կարել եմ քսարակսեմ արել, ու ճիշտ ասած երևի թե ուշադրություն չեմ դարձրել, չեմ պատկերացրել, որ այն կարողա թուրքերեն լինի, ինտերնետի մեր սայտերից ենք անել այդ աշխատանքները, եթե իրականում թուրքերենը կներեք, դա ոչ մի միտում չկա, եթե թուրքամետ լինեի, երևի թուրքերեն էլ կհասկանայի, բայց երևի մեղավորությունն է, որ ուշադիր չեմ եղել, հա երեխաների դրամաբանությունը այլևս սարկացնելու է թուրքական տեխնիկայով, մաթեմատիկական աշխատանքը ոչ մի միտում չկա, պետք չէ այդպես բարձրաձայնել, պետք չէ դեռ կարելի էր, որ ուղղակի մեր խմում կամ ինձ հետ կապվել, ամեն դեպքում եթե վրիպում է կներեք, ես ուզում եմ այդ ծնողը մի հատ ինձ հետ կապվի, ուղղակի չէ ուղում պիտի ասես, որտեղ դի պատասխան տա, եթե ԿԳՄՍ-ի նախարարը ինքը եսի մինչա ծին է, չէ, Ժանա Անդրեասյանը հակա հայ ապազգային, ազգային բոլոր արժեքներն ասում պիտի բան անեն, ամեն ինչ դպրոցներից անել, ես չգիտեմ, այսպեսի իրավիճը, խնդրում եմ մեկնաբանել, այսինքն բոլոր ուղություններով հարձակվել են մեզ վրա, Տիկին Ալավերդյան, գիտեք, տխուր է, որ ես պետք է մեկնաբանեմ այն խոսքերը, որը Տիկին ասում է, ես չեմ հասկանում, ինքը որ մի բան է բաժանում, ինքը սկզբից չի նայում, այսինքն ինձ դա է ամենամեծ վտանգը, վաղներ ինքը ֆաշիստական բանկը տարածի, հստակեցնենք, որ այդ ուշչուհին իր տեղում չէ, դա ես ամենամեղ բանն եմ ասում, այսինքն հստակեցնենք, որ ինքը իր ասելով, ինքը կարծում է, որ արդարանում է, բայց կներեք սա… ԿԳՄՍ-ի նախարար, ծնողն է, հետախուն է լինում, Չարենցի դպրոցում, Երևանի, Ամիրյանի վրա, տեսեք ինչ է կատարում, սա չի բացառում, որ տարածված է ամենուր, չի բացառում, ուղղակի այստեղ երևի սթափ ծնողներ են եղել, հետևողական են եղել, բարձրացել են, ահազանգել են, և եկան մեր խմբագրություն։ Ինչ վերաբերում իրական վիճակին, ես կարծում եմ այդ ուշչուհին ժամ առաջ տապում էր այն կրթության պատասխանատուի Ժանա Անդրեասյանը, Ժանա, ինքը ասել է, որ Հայաստանում 400 դպրոց, ոչ թե 200-ով թվերը ինձ միշտ ապշեցնում են, 400 դպրոցում ցանկություն են հայտնել մեր հարևանների լեզուն ուսումնասիրելու համար, ես զարմանում եմ, որ ինչքան արագ են իրենք քաշվել այդ 400, այսինքն ո՞նց են այդ 400 դպրոցները ասել, թե ուզում եք արդյոք դուք մեր հարևանները, մեր հարևանները ի վերջո երկուսը առնվազը, դա մեր ցեղասպանական, այո, և անթաքույց, և չի ասում, ասենք պետությունների, հարևանների, այսինքն ցեղասպանությամբ անընդհատ զբաղվող, անընդհատ իրականացնող, հայերի հանդեպ ցեղասպանությունը իրականացնող երկու պետությունների անվանում ենք հարևան, ուղղակի, և երկրորդը մենք բացառում ենք ռուսերենը, որովհետև ռուսները այդ առումով աշխարհագրական մեզ հարևան չեն, որովհետև մենք չունենք ընդհանուր այդպիսի մի սահման, հստակեցնենք, որ խնդիրը այստեղ է, ես կարծում եմ այդ ուշչուհին իզուր է իրեն ավելի մեծ մեղադրանքների տեղ տվել իրեն արդարացումը, ես կարծում եմ իրականում ինքը ժամ առաջ ուզում էր
արդականքել եւ աչքը մտնել ահա այդպիսի Ժանա այո Ժանաների կամ Ժանայի աչքը մտնել դա ի վերջո դա է դա առաջինը երկրորդը ես պետք է ասեմ որ ինչ լավ է որ մենք դեռ ունենք ծնողներ որոնք ուրախadir են թե ինչպես որ եկա խմբագրություն ահազանգեցի բարձրացանեցի եւ ընդհանրապես որ իրենք ուրախadrություն են դարձել դե ինչ են անում մեր իրենց երեխաների հոգիների հետ, մտածելակերպի հետ, ի վերջո այն ինչ որ հոգեկերտված են կազմում։ Եթե դուք նկատել եք դրանից առաջ էլ հենց վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ասել է, որ մենք պետք է նոր տիպի հայրենասիրություն տարածենք Հայաստանում։ Այսինքն կարևորը նա է, որ ինքը որն է համարում հայրենիք։ Չի ասում Հայաստանի հանդեպ Եվ ինքը ասում է հայրենասիրություն, հիմա այդ անձը, որը որ կառավարում է մի խումբ, որը ամբողջովին ոչ թե ապազգային, դուք շատ մեղմ եք արտահայտում, այլ ազգային քաղաքականություն է վարում, ըստ երևույթին նկատի ուներ այլ ազգի հայրենիքի հանդեպ սերը։ Ես եւ դա այսպիսի դրվագները միայն գալիս են ապացուցելու, որ ներքին անվտանգությունը ազգային անվտանգություն, որ ասում են, նկատի ունեն միայն դրսից թշնամու։ Սիրելիներս, մենք զավթված ենք ներսից։ Վաղուց ասված է, որ հայ տեսակի հաղթելը դրսից գրեթե անհնարի։ Միշտ կարողացել են անգամ պետականությունը կորցնելու ազգայինը պահպանել։ Եվ այստեղ անշուշտ հայ արաքելական եկեղեցու դերակատարությունը անտանելի է եւ անդնհատելի է, բայց մենք խոսում ենք դրա մասին, որ այսօր հարձակումները գնում են ոչ թե ոչ այնքան դրսից, ինչքան նախապատրաստվում են, ամեն ինչը նախապատրաստվում են ներսից, ու պատահական չէ, ես շատերից եմ լսել, որ աղոթելուց ասում են Աստված փրկի մեզ թե դրսի ոսոխից, թե ներսի ոսոխից։ Ու դա պատահական չէ, որևէտեւ ասում եմ։ Շատ լավ, ես չգիտեմ, կարող եք մեկնաբանել, բայց չէ, աղքի նախագահություն ունի Արմեն Գրիգորյան, հա՞։ Արմեն Գրիգորյան Սենոր Հասնացյանը խոսել է իր մասին։ Իմ կենսագրության ընթացքում Սենոր Հասնացյանը ասում. Շատ քիչ եմ հանդիպել աննամուս, անփասիպ արցախցու։ Քանի որ Դիկին Ալավերդյանն էր ցակումով Արցախի կողմերից, դրա համար հարկ համարեցի ձեր ներկայությամբ սա փոխանցել։ Ցավոք պիտի խոստովանեմ, որ այս լուսանկարում պատկերվածը դրանցից մեկն է, Արմեն Գրիգորյանի մասին է խոսքը։ Գևոր Գրիգորյանը, չէ՞, աղքի նախագահը, դրանցից մեկն է, որ ընդհանրապես մի քանի տարի առաջ հողորտում էր Արցախը մայր Հայաստանի կապող երրորդ ճանապարհը կառուցման մասին, բայց ընդհանրապես 3 բառացիորեն ասած, որ նոեմբերի 9-ի հայտարարությամբ Ադրբեջանի ստորագրությամբ Լաչինի միջանցքը ամբողջովին հանձնվել է ՌԴ-ին եւ այս պահին Լաչինի միջանցքում տեղի ունեցող իրադարձությունների մասին խոսք իրադարձությունների ամբողջ պատասխանատվությունը կրում է Ռուսաստանի Դաշնությունը։ Հոդի համար համոզված եմ սրա ասածը բնական եւ օրինաչափ է, բայց մտածողի համար ցավոք տարապանք։ Այս ամենից հետո հարկ է համարում, ասենք, այս մարդկանց հարցնել, դուք դդմիկի գլուխ եք ընդեղ դրած, լոլիկի գլուխ եք դրած, ես քաղաքացի գլուխ եք դրած։ Ես խոսում եմ համոզ բաների անունը մի քիչ։ Ինչ չգիտեմ, էլ ասենք դրանք շատ համով դրանք այո բանջարեղեն է։ Իսկ մարդը ասում է, գործ չունեք, ինքը գնում է ստորագրում է իր շեֆը, թուրքի ծնունդը, շնորհավորում է, հանձնում է, ինքը ասում է, մենք ոչ մի գործ չունենք Արցախի հետ, շրջապատման հետ, Լաչինի հետ։ Ես պետք է հստակեցնեմ նախի վրա, ես չգիտեմ ով է ծնունդը։ Ես էթնիկական ցակմանը այդքան մեծ նշանակություն չեմ տալիս, ինչպես ընդունված է։ Հայաստանում աճեցրել են սերմերներ եւ աճեցրել են։ Դիկին Ալավերդյանը առաջին օրվանից է սա ասել։ Բացառիկ մարդկանց սովորել են, իրենք ներծված են, մի փորձեք իրենց համոզել, մի փորձեք իրենց շեղել, իրենք ծրագիր ունեն, այս մարդիկ եկել են ցեղասպանական Հայաստանի հայ ժողովրդի դեմ, մի հատ խոշոր մեծ ծրագրով այս թիմը
հողոտից եկա Սորոսական այս բոմժերի խումբ եկելա ծրագիր իրականացնելու այստեղ։ Երբ պետք ձեզ հետ չհամաձայնվեմ, դա փողոցից չի եկել, դա մոլորություն է։ Անընդհատ դեռ մինչև այսօր ասում են, որ դա փողոցն է իրենց բերել, ոչ, նրանք օգտագործել են փողոցը միայն նրա համար, որ իրենք քողարկեն, թե ում կողմից են իրականում բերվել։ Ես հիշում եմ հենց ապրիլ ամսին 2018 թվականին շատերը հարցնում էին ջատակովներին, որ բա մենք չգիտենք ինչ ծրագրով են եկել, ասել են ոչինչ, կարևորը ես ասել եմ ես գիտեմ, իսկ ես հստակ եմ, ոչ թե որևէտև ես իմաստ ունեմ, այլ որևէտև ես գիտեմ, թե ինչ գաղափարի կրող է նույն այսօր այդ բարձր պաշտոնը զբաղեցնող անձը։ Քաղաքացի Փաշինյան Նիկոլը չի թաքցրել տարիներ շարունակ իր թերթում տպած նյութերով, անձամբ իր նյութերով, իր ոչ միայն ատելությունը, այլ արհամարանքը, թե հայ ժողովրդի նկատմամբ և թե Հայաստանի նկատմամբ։ Եթե մարդիկ գրել կարդալ գիտեն, բայց իրենք հիմնականում միտված են լսել այն, ինչ է ասում տվյալ պահին որևէ անձնավորություն, չեն էլ համեմատում, թե ինչ է ասել ինքը մինչ այդ, ինչ է գրել մինչ այդ, ինչ է արել մինչ այդ։ Ես հիշեցնեմ, որ մարտի 1-ին 2008 թվականին այդ նույն խմբի և կարևորը քաղաքացի Փաշինյան Նիկոլը, որին ուսերի վրա բերել են Մասնիկյանի արձանի մոտ, քանի որ առաջին նախագահ ասել է դա իմ ժողովուրդը չի, այսինքն ինքը փոխանցել է ժողովուրդը Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանը լուտանք էր թափում Արցախյան հարցի վերաբերյալ ցանկացած ուղղությամբ, այնքան որ ինձ մոտեցել են երկու անձնավորություն, ասել են Տիկին Լարիսա, դուք էլ եք արցախցի, կարող է պետք է կանգնենք ձեզ պաշտպանենք։ Այնպիսի, ես հիմա չեմ ուզում ոչ կրկնել, ոչ տարածեմ, թե ինչ են ասել, բայց հասել է գործը դրան, ես այդ ժամանակ հստակ հրաժարվել եմ, կներեք ես կարամ ինքս պաշտպանեմ մի քանիսին այդպիսի հարձակումներից, հստակեցնենք, որ այն ատելությունը, որը սերմանվում է և երկրորդի, մասնավորապես երկրորդի նկատմամբ, բացատրում է նրանով, որ մարտի 1-ին 2008 թվականին պետք է տեղի ունենար այն, ինչը տեղի ունեցել այո, ես թողնում եմ մի կողմ, բոլորը ես քննադատել եմ իմ կարծիքով, սխալ։ Մենք գիտեք, երկրորդ երրորդ նախագահներին քննադատել ենք, եկի կարդարանենք, բայց ասում ենք դուք Թուրքիի եսի մի չեք, այդ չենք ասում, ասում դուք Թուրքի ծնունդ ես եկել։ Չէ, կներեք, ես էլի եմ ասում, էթնիկական ցարքումը, հավատացեք, ես անկեղծ եմ ասում, ինձ համար նշանակություն այդպես չունի, ինչպես քաղաքական և մշակութային կողմնորոշում։ Այդ դա է կարևոր, որովհետև մարդ պետք է կրող լինի ինչ-որ գաղափարների, որոնք ինքը ծառայում է։ Ես ինչու եմ ասել, պետք չի համոզել այդ թիմին, որովհետև այդ թիմը ղեկավարվելով սեմինարների ժամանակ իրենց ուղեղների մեջ դրված բանաձևերով եկել են իրականացնելու միասնական երկու նպատակ, որը որ ես քանից ասել եմ, դա Արցախը օր առաջ բռնակցել, հնարավորին չափ միանգամից բռնակցել Ադրբեջանին, դա իրենց համոզմունքն է։ Եվ երկրորդը հենց դրանով, իսկ դրա այդ հետևանք որպես Հայաստանը դարձնել Թուրքիայի կցորդ, Ադրբեջանի կցորդը։ Եվ ձեր առաջվա այդ առաջինը հնչեցված նյութը և այդ կրթության համար պատասխանատու պաշտոնատար անձի հայտարարությունները, դրանք բոլորը խոսում են նրա մասին, որ այս թիմը, որը դուք կարծում եք փողոցն է բերել, փողոցը չի բերել, դրանք բերված են նախ եւ առաջ։ Ասես, որ ժողովուրդը, ոչ թե ժողովուրդն է բերել։ Չէ, կներեք, ելի եմ ասում, նույն բանն է, որ դուք ասեք, որ Քրիստոսի խաչելությունը ժողովրդավարական բանով է եղել, դա ամբոխը նախ եւ առաջ, դա ժողովուրդ չի, երկրորդը ամբոխը ուղորդվել է դրան։ Եվ մենք երկեք հերիք է ամեն անգամ պատասխանատվությունը դնենք փողոցի վրա կամ ժողովրդի վրա։ Ես ժողովրդի մեջ պատասխանատվություն ոչ այնքան տեսնում եմ նրանց մեջ, ովքեր որ գնացել և 21 թվականին երկիրը
ինչպես ասեմ, դու ամոթալի պարտության տարած իշխանությանը նորից ընտրել են, այն նրանք, ովքեր չեն գնացել ընտրությունների, այն նրանք, ովքեր չեն գնացել, որտեղ հիմա մի հատ տականքների մեծ խումբ կամ 3-400 հազարանոց, մենք ոչ մեկի չենք ընտրել, ընտրության չենք գնացել, դուք ընտրել եք Նիկոլին, դուք ընտրել եք ցեղասպանություն, դուք ընտրել եք Արցախի հանձնում, դուք ընտրել եք Հայաստանի հանձնում, դուք ընտրել եք, որ ձեր դպրոցներում ուսուցչուհիները շտապ են կայացնել Ժաննա Անդրեասյանը կամ որոշումները, եթե ձեզ հրավիրեն թուրքեր են, այ դուք դա եք ընտրել, դուք ընտրել եք, որ այսօր բոլոր բարձունքները Սյունիքի տվել եք դուքերին։ Գիտենք, Անժելա, որ չստացվի, որ մենք նորություն ենք ասում, բոլորը գիտեն, լրությունը համաձայնության նշան է, այսինքն բոլոր նրանք, ովքեր լրացյալ իրենց կարծում են, նեյտրալ են պահել եւ ոչ մի խիստ հակառակը, ամենամեծ դերակատարությունը բոլորի դեպ ընտրություններում ունեցել են հենց նրանք, ովքեր այսպես ասած մաքուր մնալու համար, հետո դրանով են արդարանում, չեն գնում ընտրություններին, եւ այս առումով մենք, ես բոլորին խնդրում եմ, հերիք է հարց տակ, ի՞նչ ամեզ լինելու, բա ի՞նչ պետք է անենք, սիրելիներս, ով կարողանում է կեղտի մեջ ապրել, նա տունը չի մաքրում, ով կարողանում է մարդասպանների հետ հացը կիսել, նա չի պայքարում, միայն նրանք, ովքեր որ պատրաստ են այդպիսի նսեմացված վիճակում մնալուն, այսօր ևս պահում են այսպես ասած չեզոքություն, չեզոքությունը մի անգամ այն ավելի ուժեղ օգնություն է այլ ազգային քաղաքականություն վարող իշխանությունների, քան միայն միջև անգամ նրանք, ովքեր որ մոլորված ձևով չունեն այդ մտածելակերպը, որ համեմատեն բանանեն, որոնք ուղղակի սիրում են այդ տեսակը, որ տեսակը, որը գրիհիկ արտահայտություններով է հանդես գալիս, ով որ ամենակոպիտ ձևով հակադրվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրական նորմերին, ցուցադրական, դա ցուցադրաբար է արվում, ոչ թե մոլորվել են, սխալվում են, դա անում են հետևողական, նույն հետևողականությամբ, որը թուրք և ադրբեջանցի կոչված թուրքերը վարում են ցեղասպանական քաղաքականություն, նույն այդ հետևողականությամբ այս օրվա իշխանությունները, ղեկի մոջ գտնված այդ վարչակազմը իրականացնում է այնպիսի քաղաքականություն, որով սպասարկում է թուրք-ադրբեջանական ցեղասպանական քաղաքականությունը, ով համաձայն չէ, թող կարողանա հակադրվի դրան եւ ապացուցի, որ այն քայլերը, հետևողականությունը, անշեղորեն այն քաղաքականությունը, որը վարում է այս իշխանությունը, չի բերել Արցախի 3/4 կորուստին, չի բերել բարեորակույն Հայաստանի շուրջ 12000 հաշմանդամների, կրկնում եմ, ես դա ուղղակի ասում եմ, թող ինձ ապացուցի, որ չի ասել քաղաքացի Փաշինյան Նիկոլը մի սպանիչ արտահայտություն, որ մենք տարածքները կարող ենք տայինք եւ առանց այդ զոհերի, թող ինձ բացատրեն եւ թող հստակեցնեն, որովհետեւ որևէ մի խոսք ես չեմ ասում ուրախությամբ, սրտից սարյուն է կաթում, մենք պետք է հստակեցնենք, որ որևէ մեկը, նորմալ մարդը չի կարող ուրախանալ այս իշխանությունների, այսպես ասած, սխալների վրա։ Եկեք նորից կրկնենք Տիկին Ալավերդյան, ով գնացել ընտրել է պարզ է, ով չի գնացել ընտրել, ով ընտրություններին չի մասնակցել, ինքը քվեարկել է հայ ժողովրդի ցեղասպանության համար, որ տեղի ունենա հայ ժողովրդի ցեղասպանությունը եւ Արցախ ազգը եւ տհաստ է դեգեներատ է, որ հանդիպել է, ես ընտրություններին չեմ գնացել։ Չէ, գիտեք, ես չեմ բանել իրան, ուզում եմ անի դրա։ Դուք գիտեք, համաձայն չեմ կոպիտ խոսքերին, բայց ես հստակ ասում եմ, դուք ձեր լռությունը ամբը համաձայնվել եք եւ համաձայնվում եք այսօր Հայաստանի եւ հայության, ամբողջ հայությանը մատնել եք ցեղասպանական այդ քաղաքականության իրականացմանը։ Գիտեք, ցեղասպանությունը առաջ,
որ կարծում են, որ պետք է յաթաղանով մտնի ու բռնախ վրա եւ յաթաղանով են մտել մեկ, երկրորդը այսօր ցեղասպանությունները իրականացվում են հիբրիդային մեթոդներով։ Հիբրիդային մեթոդի մեջ մտնում է եւ այս իրեն ուշչուհի կոչող տիկնոջ գործողություններ։ Մենք չպետք է մտածենք, որ այդ տիկինը պետք է վերցնի յաթաղանը եւ դնի երեխաների, այսպես ասած, վզերի մոտ, որ նրանք ուշագնաց լինեն։ Ոչ, դա ցեղասպանական քաղաքականության մեթոդներից մեկն է, մեկ։ Երկրորդը, ես խնդրում եմ բոլոր փորձագետներին, բոլոր իրոք հասուն մտքի տեր մարդկանց, ովքեր որ հստակեցնում ու բացահայտում են այն բոլոր հանցագործության, բոլոր այդ հատկանիշները պարունակող քաղաքականությունը, երբ որ օգտագործում եք, օրինակի համար, հումանիտար աղետ կամ էթնիկական զտում, խնդրում եմ ձեզ բոլորին, նշեք անմիջապես, որ եւ առաջինը, եւ երկրորդը դրանք իրենցից ներկայացնում են ըստ ցեղասպանագետների, կամ ցեղասպանության փուլեր, կամ ցեղասպանության մեթոդներ։ Մերժումը ցեղասպանության համարվում է վերջին փուլը ցեղասպանության։ Ես խնդրում եմ ձեզ բոլորիդ ուղղակի, ես գիտեմ շատերին, եւ նրանք բոլորը, ովքեր օգտագործում են այդ էթնիկական զտում, նշեք, որ էթնիկական զտումը դա ցեղասպանության կամ փուլ է համարվում կամ մեթոդ։ Բայց այսօր հայաստանը այս տարի առաջինակ այսպիսի բան չգիտեմ, մենք տարիներ շարունակ կռիվ ենք տալի, որ ճանաչեն ցեղասպանություն բառը օգտագործեն, այս տարի այդ եզրույթը չօգտագործեց մեր իշխանություն, ասելով մեծ եղեռն, այսինքն հրաժարվեցին, դուք ասում եք, տեսեք, եք իրավական կոչանում, անկամ խոսքը, նայեք, երբ որ միտքը խա, ինչի, երբ որ ինքը օգտագործում է այդ տերմինը մեծ եղեռն, որը պատմաբանների համար իրոք է, նա պետք է խոսի անպայման ավելացնի, որ դա այն հանցագործությունն է, որը միջազգային իրավունքի մեջ կոչվում է ցեղասպանություն։ Ու ես կընդունեմ, մեծ եղերը իրավական տերմին չկա, այո, չկա միջազգային իրավունքի մեջ, դա ուրիշ է։ Եթե Հայաստանում այ մեր այս ազգային իրեն կոչող ժողովը ընդունի այդպիսի որոշում, որ Հայաստանի օրենդրության համաձայն մենք ընդունում ենք օրենք, որով մեծ եղերնը հավասարացվում է ցեղասպանության տերմինին միջազգային իրավունքի մեջ, ես էլի կհասկանամ նույն այդ հումանիտար աղետը, ես չեմ ասում հումանիտար աղետ չկա, բայց Ադրբեջանի նպատակը սոված թողնել չի զուտ մի քանի մարդ, կամ առանց միրգ թողնել չի Արցախցին, փառք Աստծո, սոված չի մնալու, բայց եթե նա չի ասում, որ այդ նպատակի, այսպես ասած, քայլ է նպատակին հասնելու, այն է ցեղասպանել նախ եւ առաջ արցախահայությունը, եւ դա անում է նա բոլոր ձևերով, անգամ այն, որ մուտք են գործում այդ, կներեք, չգիտեմ, բարբարոսներ չեն, վայրակ ներկայացուցիչները ավտոբուսի մեջ են մտնում վախեցնելու համար, դա իրենց վերջնական նպատակը չէ, նրանք դրանով հետապնդում են վերջնական նպատակը, որ առաջ կամ ամբողջովին ուղղակի հայաթափել, եւ եթե դրա համար պետք է վախացնել, կվախացնեն, եթե պետք է դնել այդ ԿՊՊ կոչվածը, այդ ամեն ինչ պատրաստեք, շատ, եթե պետք է սպանել, կսպանեն, չէ, եթե չկա էլ արդեն պատիկին ալարձան չեն արել, ասիկա դեծամիս արեմ ասում, չմասնատեցի, չէ, չէ, ես դրա համար եմ ասում, որ ոչ թե դրանք այդպես մասնակի գործեր են, դրանք հետևողական, քայլ առ քայլ իրականացվող հիբրիդային մեթոդներով իրականացվող ցեղասպանություն է։ Շատ լավ, հաջորդ հարցին եմ ասում, այո,
հաջորդ հարցին եմ անցնում, էլի ես պատուհասից եմ ուզում խոսել, մյուս պատուհասին, նա ասել, ես չեմ վիրավորում, Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերն եմ ասում, ազգակործան պատուհասներ։ Այս պատուհասները Արմեն Գրիգորյան և Նիկոլ Փաշինյան անունով մարդիկ ասում են պատասխանատուն Ռուսաստանի ներշնությունն է։ Եկեք սկզբից հակառուսական այս այլանդակ։ Եկեք սկզբից խոսենք իրապես ռուսական պատասխանատվության մասին։ Եկեք մի օր դրա մասին բացեիբաց խոսենք։ Ռուսաստանը նույն այդ իր բոլոր գործողություններով ապացուցել է երկու բան, որ ինքը իր վրա է վերցնել մասնակի պատասխանատվությունը կամ ամբողջական պատասխանատվությունը այդ մաս բանանել, և եկեք ասենք, որ միշտ չէ, որ խաղաղապահները կարողանում են և տիրապետում են բոլոր մեթոդներին, որով այդ նույն իմաստ դրվակը, որ չմտնեն ավտոբուս, իրավ այդ դա պատասխանատվությունը, այդ զուտ մտնելով, դա ամբողջովին խաղաղապահների, որոնք չեն տիրապետում այն գործիքակազմին, որոնք թույլ չտան այդպիսի բան անել։ Ես երբևիցե չեմ ստանձնել Ռուսաստանի դատապաշտպան լինելու դերակատարությունը, այն որ այդ խումբը ես եկել եմ, եղել եմ, այդ ճանապարհով անցել եմ, տեսել եմ, դրանք ուղղակի զորակոչիկներ են, որոնք որ ես համոզված եմ, չեն սովորացրել դրանց հատուկ այն միջոցներին և ձևերին, որով նրանք պետք է կատարեին, անթերի կատարեին իրենց դերակատարությունը, դա մեկ, երկրորդը, այն քաղաքականությունը, որը վարում է Ռուսաստանը, արդեն բոլոր ռուսաստանյան փորձագետներ են ասել, հետապնդում են նախ և առաջ Ռուսաստանի ազգային այդ պետական շահերը։ Եկեք հստակեցնենք, եթե հանկարծ ինձ ասեն, որ Ֆրանսիան հետապնդում է նախ և առաջ հայկական հայության շահերը, հետո ֆրանսիականը, ես կմտածեմ, որ կամ Ֆրանսիան է խեղաթյուրում իր նպատկերը, կամ իրեն խեղաթյուրում են, այդպես, մեկ, այդ երկու բանը ես Ռուսաստանի մասին ասեմ, որ մենք չասենք, որ մենք միշտ պաշտպանում ենք Ռուսաստանին, բացարձակապես, Ռուսաստանը ունի պարտականություններ, որոնք ստանձնել է դրանով և պետք է անի։ Մա անցնենք Հայաստանին, իսկ ինչը, Հայաստանը որ ստորագրել է, ինքը դրանով իր գործը ավարտած է համարել, ինքը պատասխանատվություն չունի այդ նույն երակող այդ հայտարարության մեջ պիղծ կետերի գոնե հետևողական իրականացմանը, նա կողմ է իրեն համարում, ես ճիշտ տեղն եմ համարում ասելու, ստորագրությունը, հայկական կողմից դրված ստորագրությունը իրավաբանորեն առ ոչինչ է, իրավաբանորեն, այն որ միջազգային հարաբերությունների մեջ միտված են դա համարել իրական ստորագրություն, դա բոլորովին այլ է, որևէ մեկը չպետք է կասկածի իրավաբանական առումով, իրավական առումով Հայաստանի կողմից դրված ստորագրությունը առ ոչինչ է, ինչու՞, Հայաստանի կողմից դրված ստորագրությունը վերաբերվում է այնպիսի տարածքներին, որի վրա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը չի տարածվում, ոչ մի իրավունք չունի այդ հատվանի, եւ ասեմ, եւ անգամ իրենց սիրած տերմինով, եթե իրենք համարում են դա Ադրբեջանի տարածք, ուրեմն իր այնտեղ դերակատարությունը հայտնի չի, այդ պատահական չէ, որ Ադրբեջանի ներկայացուցիչը ամենաբարձր արդեն ամբիոնից, ՄԱԿ-ի ամբիոնից 120 չմիացված այլ բլոկներին չմիացած պետությունների անունից, նա չի խոսել զուտ Ադրբեջանի անունից, նա խոսել է այդ 120 պետությունների անունից, ասում է, որ Հայաստանը պարտավոր է իր կողմից օկուպացված տարածքների վերաբերյալ փոխհատուցում տա, ինչի է նա համարում, ասում է, դա քոնը չի, չէ, քո ինքնիշխանությունը չի տարածվում դրա վրա, եթե դու ստորագրում ես, ուրեմն դու օկուպացված ես, շատ կներեք, Հայաստանը դեմ է եղել առաջին նախագահի ժամանակ ազգային ազատագրական այդ պատերազմին, նա դեմ է եղել ազատագրմանը բոլոր այն տարածքներին, որոնք չեն պատկանում, որոնք չեն պատկանում Ադրբեջանի, տեսեք, հիմա երբ որ խոսում են երկրորդի ու երրորդի պատասխանատվության մասին, եկեք ոչ մի փակագից
այդպես փակ չփայինք փակագիծը, եկեք բացենք։ Բայց առաջինը թեման փակեք, առաջինը չէ։ Առաջինը վերել է այն հունի մեջ է, այն հունի մեջ է դրել իր բանավոր արտահայտություններով եւ մեզ ոչ հայտնի բանակցություններով, որոնք վարվել են ՀՀՇ-ի կողմից, սկսած 89 թվականից, նույն Ադրբեջանի ազգային ճակատի ներկայացուցիչների հետ, որը ի՞նչ նշանակություն ունի, որ մենք եթե դառնում ենք ժողովրդավարական, մենք գաբար փոխել են ազգային ազատագրական պայքարի նպատակները, փոխարինել են այսպես կոչված, էլի պտի ասեմ, ժողովրդավարական կոռուպցիայի դեպքում։ Հիմարություն է ընդհանրապես հանուն։ Չէ, չէ, բայց դուք դες ոչ մի բան չի հիշեցնում, ինչի համար են պայքարել ՀՀՇ-ն, պայքարել է ոչ թե Արցախը Հայաստանին միացնելու համար, անջատում են, չէ՞ հայտարարել, ոչ թե ազատագրելու Ադրբեջանին չպատկանող տարածքները եւ այո, Արցախի հանրապետության սահմանադրությամբ Արցախի հանրապետության սուվերենությունը տարածվող ոչ, նրանք եկել են, որ այսպես ասած ժողովրդավարական բոլոր այլ շարժումների հետ, Մերձ Բալտիան, Ուկրաինա, Մոլդովա, Վրաստան, Ադրբեջան, որ դառնան ժողովրդավարության համար պայքարող շարժումներից մեկը, եւ այդ արտահայտությունը բանավոր, որ Հայաստանը համաձայն է, որ Լեռնային Ղարաբաղը մնա Ադրբեջանի կազմում, բայց միայն բարձր կարգավիճակով, դա ես մեջ բերում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը, ոչ նրանք դրա համար են ասել, որ դրանով մցրել են այն հունի մեջ, որը միջազգային, այսպես ասած, պղտոր կենտրոնների համար սրտիկ բխած խոսքն է։ Շանցը իրականացրեց, էլի իրականացնում է շանցը, նույնն է դա։ Ես դեմ եմ այդ արտահայտություններին երկու առումով, երկու առումով։ Մի վերաբերեք կենտանական աշխարհը, կենտանական աշխարհում բոլորը ունեն իրենց տեղը եւ բոլորը օգտակար են ճիշտ այնքան, ինչքան ի վերո ստրված են։ Եվ ես դեմ եմ, որովհետեւ մարդ էակը այն ստեղծված է Աստծո նմանությամբ եւ պատկերով, երբ որ նրանք իրենց հոգին են, հոգին են սատանան արդեն չարին նվիրում, մենք եկեք խոսենք դրա մասին, ընդհանրապես կոպիտ խոսքը չի օգնել երբևիցե հակառակը, նրանք ովքեր սիրահարված են, պաշտում են, կուրք են դարձրել այդ անձնավորությանը, նրանք փաստորեն փոխարենը խղճմտակով վերաբերվեն այդ անձին, հիմա ես ասեմ ինչու, տեսեք, վարչակազմի ղեկավարը Նիկոլի Նետրովներին է։ Այո, տեսեք, ձեր կուրքը հայտնել է հետևյալը, ես մեղավոր եմ, երբ որ պատերազմի մասին էր, բայց ոս մեր մենակ ես եմ մեղավոր, թողնենք երկրորդ մասը, ինքը ճանաչել է իրեն մեղավոր, երկրորդը ասել է, ես չեմ կարողանում վերադարձնել զինգերիներին, երրորդը ինքը ասել է, ես չեմ կարողացել հանեմ այն հունից Արցախյան հիմնահարցը, որը որ դրված է եղել, վերջապես նա ասել է, ես կարող ենք մենք հանձնել այդ տարածքները, մենք ովքեր, մենք չգիտեմ, Հայաստանը իրավունք չուներ դրա մասին խոսել, բայց ասում է, առանց այդ հազարավոր զոհերի, ամեն մի կաթին արյան համար, որը հեղվել է այդ տղաներին լուսավոր, ես համոզված եմ, նրանց հոգիները երկնքում ավելի են օգնում հայ ժողովրդին դուրս գալ այս վիճակից, քան շատ ես ոչ կարծես թե գտնվող անհոգի եւ միայն մարմնով հանդես եկող անձած, այսինքն նա ինքնա խոստովանությամբ հանդես է եկել մի քանի անգամ, նրա բոլորիդ եմ դիմում, ով որ սիրում է, ով պաշտում է այդ անձնավորությանը, դուք պետք է առաջինը խնդրեք, որ ինքը լքի այդ պաշտոնը, որովհետեւ դուք տեսնում եք իր մոտ չի ստացվում, դուք պետք է ձեր սիրո խոսքով դիմելով այդ անձնավորությունը ասեք, տես չի ստացվում քո մոտ, օր առաջ հրաժարվի այդ կործանարար ճանապարհից, այդ մահաբեր խաղաղության օրակարգից,
Որևէ մի այդպիսի դեպ պատմությունը չգիտի, որ այդ սուրբ խոսքը, խաղաղությունը այդ աստիճան ողողվի արյունով։ Չկա այդպիսի բան։ Չկա մահաբեր խաղաղության օրակարգի հեղինակը կամ առնվազը հանդես եկողը պետք է հստակ ձեր կողմից, ձեր իրեն ջատակովների կողմից պետք է խղճամտանք առաջացնի։ Տիկին Ալավերդյան, բայց դուք դիմում եք նաև իրեն ընտրողներին, հիշում եք, ասում եք, որ դուք եթե գնացել եք, ընտրել եք, նորից իրեն պաշտպանում եք իրեն, ուրեմն դուք իմացիք, որ ամեն օր ձեր հացի հետ, հիշում եք ձեր խոսքերը, ոտում եք մահացած զինվորների մարմինը, այսինքն դուք իրացել եք մեղավոր համարում, հիմա դուք կարծում եք այդ մարդիկ այդ գիտակցումը կունենան, որ հասկանան, եւ դիկոր ես նայեք, այնուր իրենք հանցագից են դառնում, ես դրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ այդ սիրո, եթե այդպեսի նկավ, պաշտանուկի մասին, պաշտում եք, սիրում եք, խղճացեք, գիտեք սերը եւ խղճամտանք է, դուք տեսնում եք, որ ինքը խոստովանում է ձեզ, չի ստացվում, զրոյից է սկսել, թե ինչից է սկսել, բերել է մինուսի, դուք տեսնում եք, որ Հայաստանը այսօր շրջապատված է այն բարձունքների վրա գտնվող ադրբեջանցիների կողմից, որոնք, որ այն բարձունքների, որոնք ռազմավարական նշանակություն ունեն Հայաստանի համար, տեսնում եք, չի ստացվում, դիմեք, ասեք, չի ստացվել, մենք դեռ քեզ շարունակում ենք սիրել, բայց քո մոտ չի ստացվել, մի շարունակի այդ հանցագործ ճանապարհը, մի պղծի սուրբ խաղաղություն, սուրբ խոսքը։ Իգին Ալավերդյան, ինչ ունեք ասելու այն մորը, որ ասում է 15 մոխրացած զինվորներից մեկի մայրը, ասաց, որ ես Նիկոլ երկու անգամ գնացել քեզ եմ ընտրել, պատերազմից հետո էր գնացել Նիկոլին ընտրել, և հիմա նոր հասկացա, որ դու որդ ես, սա ես, որտեղ իմ որդուն տարան։ Ինչ որ բան կա ասելու այդ տեսակի մոտ։ Ես ասեմ ձեզ, ես բոլոր զոհվածների ծնողների առջև խոնարհվում եմ, եւ միշտ կոչ եմ արել, հանկարծ չընկնեք այդ ջրերը, որ իզուր են զոհվել ձեր տղաները, ոչ, նրանք զոհվել են գիտակից, նրանք իրենց հայրենիքի համար են զոհվել, ոչ թե սխալների համար, այլ իրենք գնացել են, ազնվոր են, կատարել են իրենց որդիական պարտքը, մեկ, դիմում եմ բոլոր հայության ամբողջ, դրա այդ տղաները մեր բոլորի զավակներն են, մենք իրավունք չունենք ասելու, որ ընդամենը այսքան հազար ընտանիք է ողբերգություն ապրել, դա մեր ամբողջ հայության, համայն հայության որդիներն են, մենք մի կողմից պետք է պարծենանք, որ ունեինք այդպիսի որդիներ, և ունենք այսօր, և երկրորդը, մենք պետք է պաշտպանենք նրանց, ովքեր այսօր ծառայում են, և այդ 15-ի այդ մատաղը, որը արել է այս իշխանությունը, ևս կոչ է ոչ միայն սկալու, կոչ է պայքարելու, այսօր հերթական միտինգն է գիտեք լինելու, ինձ միտինգի ժամանակ հարցնում են, որտեպես գալիս ենք, ինչի ենք հասնում, դուք ձեր արժանապատվության համար եք գալիս, դուք գալիս եք ապացուցելու, որ համաձայն չեք այս մահաբեր իշխանության քաղաքականության հետ, դուք գալիս եք նրա համար, որ եւ արտ աշխարհը տեսնի, այս իշխանությունները լեգիտիմ չեն, այս վարչակազմը ամբողջովին ոտնահարելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ շատ-շատ նաթիվում եւ քրեական օրենսգրքի նորմերը, նա արդեն լեգիտիմ չի, միայն ընտրությունով չէ, այդ անգրագետը այդ հայտարարություններին, խնդրում եմ ձեր մի հավատացեք, կարող է իշխանությունը ընտրվի ճիշտ այդպես, ինչպես Հիտլերն է ընտրվել, բայց նրա կորցնում են իրենց լեգիտիմությունը, երբ որ չեն աշխատում այ ազգային շահերի համար, մեկ, չեն արտահայտում ամբողջ ժողովրդի բոլոր խավերի կարծիքը, երկուս, և երրորդը, երբ որ իրենք չեն պահպանում, չեն պաշտպանում այն նորմերը, որոնք գրված են սահմանադրության մեջ և օրենսդրության մեջ, այդ բոլոր իմ շարադրածը, կներեք, ես հայտնաբերություն չեմ անում, դա դյութ չի, դա նորմալ երկրներում ընդունված
çapanişler en, borov, այդպես ընտրված իշխանություն, թողնեմ եմ մի կողմ ֆալսիֆիկացիաները եւ խաբեությունը, որոնք ընտրվել են, ինչպես են նրանք կորցնում իրենց լեգիտիմությունը, նրանք բոլոր որ համաձայն են ոչ լեգիտիմ այս վարչակազմի շարունակական բնույթ կրող ցեղասպանական քաղաքականությունը սպասարկող քայլերի հետ, դուք կարող եք Եթե կարող եք իհարկե հանգիստ քնել, միչև ձեր դուրը գծեցի ոսոխը, ինչպես ծեցել է այդ գյուղացիներից մեկի դուրը։ Շատ լավ, միբի նոր տեխնացիի մասին ինչ կարող եք ասել կարող։ Բայց եկեք ես պետք է ասեմ հետեւյալը։ Սիրելիներս, միբի պաշտոնը ենթադրում է սահմանադրորեն է ամրագրված, որ նա պետք է հայտնի լինի հանրությանը իր իրավապաշտպան գործունեությամբ։ Այդ սահմանադրական նորմը խախտվել է, այդ խախտմանը գնացել է եւ այդ հնարավորի շատ լավ գիտելիքներ ունեցող իրավաբանը, ինքը համաձայնվել է այդ սահմանադրական նորմի ոտնահարման հետ։ Այդ առումով ես դիմում եմ բոլորին, զգուշ եղեք, սահմանադրությանը խախտմամբ եկած անձը պետք է որ ենթարկվի ոչ թե սահմանադրությանը, այլ այն աշխատակազմին, այն վարչակազմին, որը իրեն բերել է այդ պաշտոնին։ Կրկնում եմ, մի խոսք չկա իմ ասացի մեջ, որը վիրավորի այդ անձի մարդկային արժանապատվությունը, հնարավոր է նա հրաշալի ընկերուհի է, հրաշալի աշխատող է, չքնախ իրավաբան է, բայց նա սկսել է իր աշխատանքը սահմանադրական նորմի խախտումով, այսքան։ Դավաճան բառի համար գիտեք, մարդուն ոստիկանություն պահեցին, բռնություն եւ այլն եւ այլն, խնդրեմ։ Գիտեք ինչու է դա այդպես, որովհետեւ իրանք գիտեն ինչ են անում։ Նրանք փաստորեն չեն կարողանում առանձնացնել, որ մարդ կարող է իր կարծիքը եւ գնահատական ոչ մի հետալ, պարտավոր է տալ։ Նա այդ իրավունքը ունի եւ այդ միջև անգամ պատասխանատվությունը, բայց քրեորեն հետապնդելու այդպիսի մարդու իրավունքը ազատ արտահայտվելու, խոսում է կեղծ ժողովրդավարական այդպես արժեքներով ղեկավարվելու մասին։ Շատ լավ, եւ ինչ է սպասում Արցախին, խնդրեմ։ Արցախին ոչ թե սպասվում է, եւ ինչ է, այսպես սխալ հարց ձևակերպել, այո, ինչ կոնկրետ քայլեր։ Այ դա բոլորովին ուրիշ է, բազմիցս արտահայտել եմ էլի իրավաբանորեն եւ իրավական ճշմարտությունը, չճանաչված եւ ՄԱԿ-ի անդամ պետություն չհանդիսացող պետությունները, իսկ նրանք ունեին բոլոր այդ հատկանիշները, անգամ արտ երկրի հետ շփվելու, այդ պետությունները ունեն մի քանի մուտքեր եւ ճանապարհ իրենց միջազգային իրավական սուբյեկտությունը պաշտպանելու համար։ Եվ էլի եմ ես դիմում, լինի դա հակաճգնաժամային նոր արդեն ամբողջովին պես կազմավորված այդ խորհրդին, դիմում եմ նախագահին, դիմում եմ ազգային ժողովին եւ նրա նախագահին, դիմում եմ բոլոր այդ թվում եւ այդ պետական նախարարին, որին ես լավ ճանաչում եմ, բոլորի դիմում եմ։ Սիրելիներս, դուք էլ Հայաստանի նման մի ասեք, որ ամբողջ պատասխանատվությունը Հայաստան, ասում եմ, Ռուսաստանին է, դուք էլ ամբողջ պատասխանատվությունը դնում եք Հայաստանին, դա այդպես չի։ Հայաստանը իր աշխատանքը չկատարելու, անգամ կատարելու դեպքում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը ունի մի քանի ուղղություններ, որով ինքը անձամբ ինչպես միջազգային իրավական մասնակի սուբյեկտություն ունեցող միավոր պարտավոր է դիմել միջազգային տարբերացիաններին։ Չհուսահատվել, չհիասթափել, չէ, գիտեք, չէ, որտեղ ազգակործաններին միևնույնն է վրընդելին։ Չկներ եկել եւ որ մի իշխանությունն է եղել հավեր։
Ես խնդրում եմ ձեզ ուղղակի ստանալ։ Իտեպ ես այս օրինակը շատ լավ օրինակ է։ Տիտբերիձեի մոտ էր գնացել Տարասովան, հայտնի Ձորջ Մշկասակի հայտնի մարզիչը եւ դժգոհում է Տիտբերիձեն, որ թույլ չեն տալիս մասնակցել աշխարհի խաղերին, օլիմպիադա եւ այլն, դե նա մուտրի բանկին է, չէ՞, տարիքն առած, ամեն ինչի միջով անցել է Տարասովան, ասում է, իսկ մեզ ոչ ոք հեշտ կյանք չի խոստացել։ Բացարձակապես, գիտեք, անգամ Աստվածաշունչը Եվ ինչ պիտի անեք, պիտի շարունակեք ամեն աստվածաշնչային աշխատել եւ պարապել աստվածաշնչային ճշմարտություն։ Այնպես որ մեզ ոչ մեկ մեր սերնդի հետ ճանապարհը այդպես չի որ ցանկներով։ Եվ դուք եք մի շատ լավ ասում, որ ամեն սերունդ իր կռիվ ունի, ամեն սերունդ։ Վերջ, ամեն մի սերունդ պետք է ապացուցի, որ ինքը կարողանում է արժանի է շարունակելության այս ազգի եւ երկրի։ Այո, երկիր ունենալու։ Այո։ Շնորհակալություն, հաճախ մեզ հետ քիչանց ու եթերում կլինի Միկա Բադալյանը։ Մենք դեռ եթերում ենք, Տիկին Արավելյան չհա